Viņš paredzēs, Andrā Dārnumink, AIKK mākslinieci, un es gāju par citu kancerā kļūmu, ja Arābel Ievas, kurš ar ten bāzumu filmēr par citu hēnu cerā grīcinā revolucionu un es elektī teļu. Arne Vāzēm mēs tālāc ar Šilģāna nekās no filmēr ar ten citu atdarbēlē, te ir anā kanatē, vēlēcā kanatē Turkakanē, jeb titeļe kņēvu. Alter ego, vārtāpēt ilerūcijūnē, jeb nev da ļāvē ain hamā tekstum, vārt nerārūcijūn kā antanūr patgējācum kāzmēl mēr reģionī, bāc miģāzgājīn režisorneri, dzērākri, tendencneri, šeštādrumneri hēt, jeb nev sā ain film nevore, ոչ միայն պատմական անդրադարձ է կատարում, այսքան պատմական կերպարի, այլ նաև խոսում է մեր ժամանակների հետ և այդ զուգահեռականներով է ընթանում, ինչը նույնպես այս համատեքստում ռեգիոնալ ֆիլմերի կարևորը, որովհետև նաև կան զուգահեռներ այլ ֆիլմերի հետ, վստահ եմ, որ գիտեք, բայց սա Պանչադրանյանի ֆիլմերը արդեն բոլորել են կամ եթե չեմ սխալվում կամ նոր պիտի բոլորել երկրորդ տասնակը 20-ի մոտ հասնում և շարունակում է այդ ձայնի և լրության ոմանք որակավորում են որպես եռապատում, ոմանք ընդհանրապես պարզապես հիշում են, որ ձայնը և լրությունը անընդհատ խաղարկվում է այլաբանական և ուղիղ իմաստներով նրա ֆիլմերում և վարդապետի լրությունը ինչպես վերնագրից անգամ կռահում ենք, եթե ինչ-ինչ պատճառներով հնարավորություն չի եղել դիտել ֆիլմը, այդ ավանդույթների նաև շարունակողն է և խոսքից փոխանցել պարոն Չադրանյանին, ում ներածական խոսքից հետո սիով կպատասխանի ձեր հարցերին։ Շնորհակալ եմ, առանձնապես ճարտար նախաբան չի պիտի մատուցեմ ձեզ, շատ ուրախ եմ, որ այսօր հարազատ դեմքեր եմ տեսնում էստեղ, արդեն երկար տարիները այստեղ լրագրողներ կան, որոնց ես տեսնում եմ, ուրախ եմ, որ նրանք կան ու շարունակում են իրենց գործունեությունը, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Հավանաբար ներածական մի խոսք պիտի որպես նախաբան ասեմ, ես որպես երևանցի, որպես երկրի քաղաքացի պիտի ասեմ, որ հպարտ եմ, ուրախ եմ, երջանիկ եմ, որ տարին մեկ անգամ իմ ընկերների մասնավորապես հրաշալի ընկերհարություն Խաչատրյանի ձեռամբ ջանքերով Ոսկե Ծիրան կինոփառատոնը շարունակում է իր կյանքը և արվեստագետների, արվեստասերների, կինոսիրողների և կինոյի պրոֆեսիոնալների համար կարծում եմ սա շատ մեծ դպրոց է հանդիպել, շփվել, որովհետև երբևէ որևէ արվեստագետ մեկուսի չպիտի ապրի ու ստեղծագործի այս պարագայում փառատոնի, ուրեմն պարագայում մենք կարողանում ենք դիտել, տեսնել, ստանալ ինֆորմացիա, հասկանալ աշխարհում ինչ է կատարվում, այդ առումով իմ խորին երախտագիտությունն ու խոնարհումը Ոսկե Ծիրան փառատոնի տնօրինությանը։ Անցնենք երևի հարցերին։ Առաջին հարցս վերաբերում է այս թեմային, դուք ինքներդ երբ որ ուսումնասիրեցիք թեման, ինչ եզրակացության եկած Կոմիտասը իրոք հոգեկան խանգարում ունեցել է դուք ոչ, ինչը որ ձեր հերոսներից մեկը շփվում է։ Եվ երկրորդ հարցը, ֆրանսիական հոգեբուժանում նկարահանումները կատարելիս դրանք դոկումենտալ վավերագրական նկարահանումներ էին, թե արդեն նախապես պայմանավորված։ Շնորհակալ եմ։ Նախ պիտի ասեմ, որ բնավ խնդիր չեմ ունեցել ֆիլմով պարզել հոգիտանի վանդ եղել է, թե ոչ է։ Ֆիլմը, երբ ինձ արցնում են գաղափարը, որտեղից է, շատ դժվար հարց է, որովհետև երբեմն գաղափարը ինքն է գալիս քեզ գտնում, այլ ոչ հակառակը։ Երբեմն դու չես գնում նրա հետևից, որովհետև որևէ գաղափար ունի արմատներ։ Ես
փոքրուց հետաքրքրվելով ունեի մի ինգեր, որը նաև ուսուցիչ էր ինձ, մեր մեջ մեծ տարիքային տարբերություն կար և նման էր Կոմիտաս վարդապետին, ինքը ծնունդով Էջմիածնցի էր և պապ է եղել էր իր տանը Կոմիտասի օրիգինալ նկարներն էի տեսնում և պապը ընկեր էր Կոմիտասին և Արայիկ միշտ ես դեռ չձևավորված պատանի միշտ ասում էր նեղացած գնաց աշխարհից, հայերից. Գիտեք, դա ինչ-որ մի բարդույթ էր իմ մեջ, լինելով հայ, միշտ ուզում ես դու լավը տեսնել, բայց նաև ես կարծում եմ ճիշտ անհայն է, որը փորձում է ախտորոշել, այլ ոչ թե կենացի նման հայրենասիրական, ռազմահայրենասիրական, ինչ-որ արվեստի գործեր ստեղծել. Եվ երբ արդեն հասուն հասակում մխրճվեցի ուրեմն արխիվների մեջ եւ այլն, հետագայում 90-ականներին հայտնվեց այդ Լուիս Հովհանեսյանը, որին ցավոք սրտի մենք այդպես էլ չկարողացանք տեսնել, որովհետև Փարիզում զանգահարեցին, տղան ասեց, որ արդեն հիշողությունը կորցրել է և անիմաստ է նրա հետ։ Մենք ուզում ենք իր ձայնը ձայնագրենք և ինքը լիներ ֆիլմում։ 92 թվականին նա թեզ է պաշտպանել և ապացուցել է, որ շիզոֆրենիայով չի տարապել, դա պոստ-տրավմատիկ ստրես էր և ազգը տարված եղեռնից հետո իր հոգսերով բան, իր ազգի հանճարին, մեծությանը ուղղակի գումար ավարակեցին, ֆոնդ ստեղծեցին և ուրեմն տեղավորեցին այդ հոգեբուժարանը, որը գիտեք դիմում ասում է աններելի է հայ համայնքի կողմեն։ Եվ այդ լրությունը, որը միշտ ինձ միշտ ուզել է, ինչպես կարող է մարդ 20 տարի լրել, բնականաբար նա խոսում էր, շփվում էր, հետո մոռացության էր տալիս, գիտեք այնտեղ Պանոս Տերլենիզյանի խնդիրը առաջ անգամ ճանաչումը, մյուս անգամ ընդհանրապես անհաղորդ ամենում իր լրության բանցկացնել այդ 20 տարիները, ինչ էր դա, Աբետ Մալչյանը, այսինքն լրության երթում վիրավորանք աշխարհից, որովհետև հետագայում մենք շատ բաներ իմացանք, որ շատ հայեր դալիս էին, նա չէր ուզում տեսներ հայ հոգևորականներից նեղացած, որտեղ միացնում, գիտեք, այսինքն այդ արտացոլանքը ֆիլմում կա։ Եվ բնականաբար ծնվեց այս սցենարը, որը գուցե գրվել է ընդամենը մի 6 ամսում, բայց հաստատ երկար տասնամյակներ իմ մեջ խմորվել են, ինչպես եւ յուրաքանչյուր ֆիլմ, որևէ ֆիլմ իմ ստեղծագործական կյանքում ամենակարճ հատվածը, ժամկետը, որ ես գրել եմ սցենարներին, դա եղել է 14-ը, անհավանական բան, գիրել է այսօր ֆիլմը, ցուրտ ու մութ տարիներ, ասեցի ինձ բնակարանը պետք, սառնարանը մոտելի, հաշվեցի 14-ում սցենարը ուրեմն պատրաստել, բայց ինքը վերջնական չէր, որտեղ կյանքը թելադրում էր, ֆինալը եկավ, շատ ու շատ բաներ եղան, որ, բայց նորից եմ ասում, սա կուտակում են, ինձ գիրել էի սոր, գիրել էի սոնի ֆիլմի կուտակումը 14-օրվա մեջ չէր, 14-օրվա մեջ այդ կուտակումները ժայթկեցին, ինչպես ասենք, չգիտեմ, ժայերին դերքում լավան, լավան տասնամյակների ուրեմն պրոցես է, իր ժայթկումը կատարվում է շատ արագ, նույնն էլ ուրեմն ինքը ստեղծագործական պրոցեսն է, որը լինում է, ինչ վերաբերում է բանին, Ֆրանսիայի հոգեբուժարանում նկարումներին, դա ֆանտաստիկ ավանտյուրա էր, ֆանտաստիկ ավանտյուրա էր, որովհետև ես կարող եմ համարել դա կես վավերագրական, կես խաղարկային, այսինքն անձնակազմը հոգեբուժարանի բնականաբար շատ լավ գիտե, որ մենք ֆիլմ ենք նկարում, բայց մենք փորձեցինք իրենց թողել իրենց ճշմարիտ ափսերում և տվեցինք թեմա, դուք կամերայի մի նայեք, հաշվեք, որ Երևանից եկել է հյուր, գրող, այսինքն իրանք ընկալեցին արդեն դերասան Վարդան Մկրտչյանին որպես Հայաստանի Երևանի հայտնի գրող, ժամանակակից գրող Էդգար Նովենց, մեծ դժվարություններ չունեցանք, որովհետև մեզ օգնեց Արտգործ նախարարությունը, նախարարը, ՕՆ-ի ներկայացուցիչը և Ֆրանսիայի դեսպանատունը, Վիգեն Չիտեչյանը, մենք բոլորին մեր երաշտագիտությունը մակագրերում հայտնել ենք և մեզ տրված էր ընդամենը 1.5 ժամ ժամանակ, ես բնականաբար խնդիր տվեցի օպերատորին, որ ես կադրում չեմ լինի, բայց ես չեմ կարող խոսել, որտեղ սինխրոն ենք նկարում, միակ սինխրոն նկարահանումն է, իմ ձայնը, որ հանկարծ չսողոսկի այնտեղ, դերասանին, Վարդանին, որ փորձում ես, տեղում պիտի իմպրովիզանես, երբեմն աչքի փոչով նայի, ես կամերայի հետևից ինչ-որ նշաններ էի տալիս, ասենք ինչ հարց տա, ինչ բան անի, մնացածը, այսինքն մենք հավատացինք մի բանին, որ ոչ թե
սա խաղարկային ֆիլմ է նկարվում, այլ Երևանից եկած գրող է, որը վեպ է գրում Կոմիտասի մասին եւ մենք պիտի կարողանանք ուրեմն բանել։ Եվ այդ ճշմարիտ մտնոլորտը իսկապես մենք կարողացանք ստեղծել եւ մենք չգիտեինք թե ինչ կստացվի։ Այսինքն մենք մտնում էինք մի տեղ, դուրս էինք գալիս, չգիտենք ինչ երկրորդ հնարավորությունը դուբլի մեզ տրված չէր։ Եթե այդ ավանտյուրան չստացվեր, ուրեմն այդ էպիզոդը ցավոք չէր մտնի։ Որ ասեմ, հիացած եմ ինչ որ ստացա, իհարկե ոչ, իմ ուզածի 50%-ը ստացանք, բայց ամեն դեպքում ինքը կարծում եմ, որ իր ճիշտ տեղը գտավ ֆիլմում, կարելի բաներ խաղարկային, բայց քանի որ խաղարկային։ Շատ զարմանալի, անբացատրելի երևույթներ էին կատարվում ֆիլմում, նույնիսկ այս ֆիլմում, Կոմիտասի հետ կապված, դեռ բացատրությունը չեմ գտել, սա ընդամենը մի փոքր նշան էր, այսպես ասենք, բայց բազմաթիվ այսպիսի նշաններ մենք ստացել ենք, որովհետև երբ որ ֆիլմ ես անում, փորձում ես հասկանալ իրեն իր չգիտեմ Անդրշիրի միան աշխարհից, մենք օրինակ առաջի քայլը, որ արել ենք, առաջի նկարահանման օրը ամբողջ դա մասին լուսաբանվեց, մենք գնացինք Պանթեոն և ծաղիկներ դրեցինք ամբողջ նկարահանող խումբը, մեր խոնարհումը բերեցինք մեծ վարդապետին և դրանով սկսեցինք, և ի դեպ պիտի ասեմ, այդ օրը իր ծննդյան տարեդարձն էր, իր ծննդյան, Կոմիտասի ծննդյան տարեդարձի օրը մեր առաջի նկարահանման օրն էր։ Եվ յուրաքանչյուր օր, ես պիտի ասեմ, որ լրիկ ինչ-որ մի երկխոսության մեջ եմ եղել իր։ Շատ հաճախ եմ ես գնում, այցելում իր շիրիմը, բայց միայն շիրիմը չի, որովհետև ֆիլմում կա չէ, ես Հովհաննեսյանն ասում է, քո մեջ փնտրի Կոմիտասը, Փարիզում չես գտնում, Փարիզը ընդամենը, եվ այդ Փարիզի կերպարը անտարբեր, բայց այստեղ չի, այսինքն քո մեջ, հոմ փնտրե, այնտեղ կգտնես քո արծի պատասխանը։ Մի խոսքով սա էր Փարիզի ուրեմն հոգեբուժարանի նկարահանումները, մենք փորձեցինք այնտեղ խաղարկային բաներ անել, ասենք Էդգար Նովենցը, Վարդան, արդեն ոչ դոկումենտալ, արդեն մենք հանգիստ էինք, ասի Վարդան, տեղում իմպրովիզ էինք անում, խոնարհվի ու ասա, բարև վարդապետ, շատ հուզիչ էր, բոլորս հուզվեցին, այսինքն իր ոգուն, այդ պալատը, որտեղ ինքը ապրել է, ենթադրյալ, ընդ որում այդ տնորենը ասեց, կամ սա է, որտեղ ռեկոնստրուկցիան լինի արևը, մոտավորապես հիշում ենք, կամ էստեղ է, և շատ ազդեցիկ ստացվեց, որ ասում կարող եմ մենակ մնալ, իրան մենակ եմ թողում, ու Վարդանին ասեցի, Վարդան, տեղում պիտի անենք, որտեղ մենք ժամանակ ունեինք, այսինքն ատկարանքով խոնարհվի ու ասա, բարև վարդապետ, ու որից հետո շրջվում էր պատուանի մոտ։ Զարմանալի է, ես երբեմն անում եմ ինչ-որ անթույլատրելի բաներ, որոնք նկարանող խումբ հետո բան անում։ Ամենալավ ստացված կադրը ես կարող եմ հանել հետո, եթե զգում եմ, որ մեջ ինչ-որ շինձը բան կա, որովհետև այդ ամբողջը դոկումենտալ էր, այստեղ Վարդանը արդեն երևում էր, որ դերասանա, ճիշտ ազդեցիկ էր բան, ինձ համար ազդեցիկը փշակաղվելը, հուզվելը, դա չափանիշ չի կինը։ Ինձ միշտ ասում էին, Լրության սիմֆոնիայի ֆինալում մի հատ հրաշալի Գարիկ Հովսեփյանը Շեփորի համար բան էր գրել, երաժշտություն էր գրել, բայց հասկացա, որ այդ էմոցիոնալ բան ինձ պետք չի, ինձ պետք է մի քիչ ավելի բանական այդ լրության մեջ ատիեզն էր, որ հոգեբուժարանում և Քրեյզը տոնածառի տակ նստած Սանտա Կլաուսի կերպարով ինձ համար շատ ավելի լավ էր դիմել բանականությանը, այլ ոչ բանի։ Ես միշտ հիշում եմ, որտեղ մեծ դպրոց անցնելով շատ մեծ վարպետների, ես հիշում եմ Հրաչե Ապլանյանը, որը ֆանտաստիկ վարպետ էր հանդիսատեսի թույլ լարերի վրա խաղալու, Խաչմերուկ ներկայացում կա փորձի ժամանակ, այնտեղ ինչ-որ մի տեսարան կա, որ Սյուրքահայը 40 տարի անց գտնում է իր եղբորը Սոս Սարգսյանը բան, և գրկվում են,
Այդտեղ փորձի ժամանակ ասեց, կռունկը միած շուտով լաց լինի ամիսատեսը։ Բաներ կա, որ անթույլատրելի է, որտեղ այդ էմոցիան, այդ ամեն ինչը պետք է ստանաս բեմում, դերասանի խաղից, ամեն ինչից։ Երաժշտությունը չի կարող լինի հենակներ ինվալիդին պահելու։ Այ երևի դրա համար այդ կտորը Վարդանի մենք հանեցինք, շատ մեծ բան է ես, բայց բան կա, որ կինոն կամ վերջնում է կամ չի վերջնում, որտեղ կինոյի ամենակարևոր բանը դա 100% ճշմարտություն ստանալ է էկրանի վրա։ Այսպես համաձայն եմ։ Այսպես ճակերտների մեջ մանրուք, որը այդ ընթացքի մեջ պրոցես թողնում, բայց հետո երբ որ նորից ես նայել, այդ մանրուքը ավելի մեծանում է եւ դառնում է շատ ավելի հիմնական։ Եթե նա Կոմիտասի հետ, որտեղ մենք սպասում էինք, որտեղ եւ Կոմիտասը մեզ հարազատային եւ ձեր ստեղծագործությունն է մեզ հետաքրում էր, ես մի քանի անգամ իհարկե նայեցի, որտեղ շատ պատասխանատու է ինձ համար դրական վերադառնալ յութով։ Ամեն անգամ շատ բան գտա, բայց այդ լրության բացահայտումը մի քիչ կիսատ էր մնացել։ Դուք հետո գնացիք Ամերիկա, չկարողացա ձեզ տեսնել և հարցնել, հիմա այսօր որ արի թերա ուզում եմ ասել, իր այդ լրությունը ինչի թեկուզ մի քիչ չբացահայտվեց։ Արկերտներ եղան, թե դուք գտաք դեռ ժամանակը չի, որովհետև մենք բավական հետագայում բաներ գտանք, կարդացինք, որ դուք հուշ է կավելի մեզ հետ արդգրվել իմանալ, ձեր ֆիլմում չկար։ Եվ հետո ուզենայի իմանալ և Ամերիկայում հավանականը տեսել են այդ ֆիլմը, ձեր բարեկամ ծանոթ բան, ինչ կարծիքի են եղել, իրանց հասել էր այդ Կոմիտասի մեծությունը և որ մենք այսօր իրոք պաշտում ենք իրան, ու դուք եք եղել։ Շնորհակալ եմ, ես ընդհանրապես այնքան դժվար է ինձ պատասխանել մի բանի, որտեղ ասենք ես տեսել եմ, դուք չեք տեսել ու ինչ-որ խոսել, ասել, թե ոնց ընդունվեց այս երևներ, ես փաստերով խոսեմ։ Այստեղից մեկնելուց հետո բնականաբար արդեն պատրաստված էր։ Ոչինչ, այս երկրորդն է կնում, այո, միանա ասեմ։ Այս պիտի սխմենք, այո, պրեմիերան էր պատրաստված Paramount Pictures ստուդիայի Paramount կինոթատրոնում, եթե չեմ սխալվում, արդեն երրորդ անգամ, երեք ֆիլմ ես ունեցել եմ Paramount-ում, դա ֆանտաստիկ դահլիճ է, երևի աշխարհի ամենաէտալոնային դահլիճն է, որովհետև մենք անում ենք ֆիլմ, հետո մեր ֆիլմը տեսնում ենք այնտեղ, որտեվ Հայաստանի որևէ կինո էկրան, կինոթատրոն չի կարող ինձ գոհացնել իր կատարելությամբ, այնպես ինչպես ու աշխարհի կենտրոնն է, չէ՞, Ամերիկան, Հոլիվուդը, Paramount Pictures, Chinese թատրոն, ես շատ պատվաբեր ու շատ հրաշալի տեղերում եմ ունեցել իմ պրեմիերաները, Directors Guild of America, Chinese թատրոն, Paramount, շատ տեղեր։ Paramount-ը ինձ համար շատ առանձնակի է, ձայն լրության ֆիլմ է ընդեղել, պրեմիերան, համաշխարհային պրեմիերան Գիրեր Էյսոնը և ուրեմն Վարդապետի լրությունը։ Եվ պիտի ասեմ, որ բացառիկ պրեմիերա էր, բացառիկ, որովհետև լեցուն դահլիճ, չկար տոմս, պահանջարկը շատ մեծ էր, և արդյունքում եղավ այստեղ լրատվականով համեկով ցուցադրել են կարծիքներ, իհարկե սկյուրքը բոլորին այլ կերպ ընկալեց ֆիլմը, շատ հուզված էին, և մեկը ասեց, նկատեցին ինչ կատարվեց, ֆիլմը վերջացավ, ոչ մեկ տեղից չէ վերջանում, և դուրս էին գալիս մարդիկ, այնտեղ մի քանի հեռուստաընկերություն պիտի պատրաստեին ինտերվյուին, երկար ժամանակ չեն կարողանում կենտրոնանալ, որտեղ շատ ավելի, երբ որ Հայաստանից հեռու ես, այդ ցավը, Կոմիտասը, որ ինձ համար լեգենդ է, պանթեոն չկա այնտեղ, չգիտեմ, շատ բաներ չկա, գրքերով, պապերի, տատերի, նախնյաց պատմություններով, դասագրքերով գիտեմ, շատ հետաքրքիր ցուցադրություն էր։ Ընդամենը մեկ ամիս հետո Ամերիկյան կոնգրեսը, կոնգրեսմեն Ադամ Շիֆը ինձ շնորհեց շատ պատվաբեր, պարտավորեցնող մի կոչում, դիտխոս, հայ կինոյի դեսպան, հայ ազգային մշակութային արժեքներ աշխարհում տարածող, ուրեմն այդ դիտխոսը, որը ինձ համար շատ մեծ պատվաբեր բան էր։
Բայց ամենամեծ արդյունքը, որ եղավ, եղավ վերջերս մի 5-6 ամիս առաջ, եւ այդ գործընթացը շարունակվում է, նախադեպը չունեցող մի բան. Ամերիկյան շատ հայտնի distributor company, Merriam Adler distributor company, պայմանագիր է կնքում 4 ֆիլմ վերցնելու 18 տարով ամբողջ աշխարհով մեկ դիստրիբյուցիա անելու։ Գլխավորում է ֆիլմերի շարքը Վարդապետի լրությունը, հաջորդի լրության սիմֆոնիան, ձայն լրության և Քրիմերի ֆիլմերը։ Այս 4 ֆիլմերը նախադեպը չունեցող բան են, որ մի հեղինակից միանգամից 4 ֆիլմ դնեն և տարածելու համար ամբողջ աշխարհում, և արդյունքում եղավ 130 էջանոց անգլերեն պայմանագիրը, որը արդեն 2 ամիս է ազգային կինոկենտրոնը չի կարողանում գլուխ բերել։ Եվ հիմա էլ ուրեմն ես վախենամ, որ այսպես էլ մենք կարողա, չգիտեմ, սկզբից թարգմանության խնդիր էր, թարգմանեցին, որովհետև պահանջները շատ են, նրանք ուզում են 4 ֆիլմերի ամբողջ իսխոդնիկները, դա պետք է արվի շատ արագ, իսխոդնիկներ կան չկան, մի ֆիլմի իսխոդնիկները Փարիզում են, մյուսինը Մոսկվայում, սրան միայն ձայն բանի, Վարդապետի լրությունը ֆիլմի իսխոդնիկները կան, որտեղ շարժ ընկերությունում էին, և պետական կառույցը, ուրեմն մենք գիտենք ինչպես է աշխատում։ Ես տարբեր օղակներ զանգեցի և մշակույթի նախարարին և վարչապետին, որ մենք խոսում ենք այսօր մշակույթի կապիտալիզացիայի մասին, ձեր ուզածը, այո, ձեր ուզածը կատարվել է, այսօր մեզ այսպիսի պայմանով վերջնում են 18 տարով և շատ տարբեր աշխատանք պիտի կատարեն, դա ամբողջ աշխարհով մեկ, նաև Հայաստանն է մտնում այդ տարածքի մեջ, և արդյունքում 65% դիստրիբյուտորներին ծախսերը հանած, 35% գալիս է Հայաստան։ Այսինքն դա միայն ինչ չի, այնտեղ կան պրոդյուսերներ և այլն բան։ Եվ պիտի կարողանանք կարճ ժամանակում ամբողջ այդ դոկումենտացիան, ամեն ինչը հավաքեին, ուղարկեին, երկարաձգելով և բանով, այսինքն նախադեպը չունեցող բաներ։ Նրանք նամակ գրեցին, որ մեզ համար սա նորություն է, մենք այսպիսի գործարք դեռևս չենք կատարել և այլն բան, այնտեղից եկավ լրություն անհասկանալի։ Հիմա թե ինչ էտապում է գործընթացը, անկեղծասած ես չգիտեմ, որովհետև ես իմ զբաղվածությունը թե թատրոնում, թե կինոյում, որովհետև հիմա իմ կյանքը երբեքվել է թատրոնի ու կինոյի մեջ, ես աշխատում եմ և նոր սցենարի վրա, Գրիգոր Նարեկացի, առաջ Աստված, Կամավան Աստծո, եթե ամեն ինչ նորմալ լինի, ամենայն դեպս հանդիպել եմ վարչապետի հետ, մի բան խնդրեցի, որ իր պատրոնաժի տակ լինի, կարող եմ ասել, որովհետև մենք Միքայելի հետ էինք Պողոսյան, ասեց, իմ պատրոնաժը ես տալիս եմ։ Ուրեմն այնտեղ ֆինանսական հարցեր, շատ մեծ գումարների մասին չի խոսքը, այսինքն իր փաստացի գումարը շատ մեծ է, բայց այն որ ճակատից գրած է, ես միշտ իր փաստացի գումարից պիտի մի 10 անգամ ավելի ցածր գնով կարողանամ անել, որտեղ երբեք ես մեծ գումարներ չեմ ունեցել։ Եվ գումարած թատրոնը, որը գիտեք, համազգային թատրոնը դարձավ ինձ համար իմ երկրորդ տունը, իմ ամենամեծ առաքելությունը, որովհետև այսօր ես ստանձնել եմ և տնորենի, և գեղարվեստական ղեկավարի պաշտոնն ու առաքելությունը։ Սեպտեմբերին պիտի սկսեմ միանգամից 2 ներկայացում, պիտի կարողանանք ոտքի հանել շատ բաներ, բայց կարող եմ հպարտորեն ասել, մի շատ կարևոր, շատ կարճ 2 ամսվա ընթացքում մենք կարողացանք հասնել անհավանական բանին, այն ինչի մասին 25 տարի երազում էր և Սոսարքսյանը, և Թատերախումբը, և թատրոնը, շենքի արծը այսօր լուծված է։ Սեպտեմբերին քանդում են մի մեծ 5-հարկանի շենք, և զրոյից հիմնահատակ քանդելուց հետո վերջապես կառուցվել է Սոսարքսյանի անվան համազգային թատրոնը, հենց Թատերական ինստիտուտի շարունակությունը, այդ բանկա, ֆինանսաբանկային ինչ քոլեջ, ինչ-որ բան, որը բանկրոտ է և վթարային շենք է։ Եվ այդ ամբողջ տարածքը ես աշխատում եմ ճարտարապետների հետ, Նարեկ Սարգսյանի ու արկած 2 հրաշալի ճարտարապետներ, որոնք նույնպես թատրոնի ճարտարապետության փորձը չունեն, որտեղ դա ազգային բան է, չէ՞։ Եվ պիտի ասեմ, որ 25 տարվա անկախության տարիներին սա առաջի, ուրեմն, թատրոնի կառուցումը պիտի լինի, որտեղ մենք 25 տարվա ընթացքում կորցրեցինք շատ բաներ։ Շատ, և թատրոն վաճառեցինք, և կինոթատրոններ վաճառեցինք, ոչինչ չկառուցեցինք, առաջի ուրեմն կառույց պիտի լինի թատրոն։
Այնպես որ սա է ու ընթացքում շատ բաներ չես հասցնում։ Ես չեմ հասցնում Ոսկե ծիրանում շատ լավ ֆիլմեր կամ 1-2 նայել եմ հիացել, բայց մեկ ավանել Խլեբնիկովի ֆիլմը այդ բժիշկների մասին, հիմա վերնագիրը չեմ կարողանում, այսօր ուզում եմ ես բանը նայեմ իր ռուսական ֆիլմը, որովհետև գիտեք երկար ժամանակ ինձ ռուսական ֆիլմը հետաքրքիր չէր, որովհետև Չիռնուխայի հետ այդ վերջի 25 տարով այդ բլուզումից հետո ինչ-որ շատ միագից, ինչ-որ բան, հետո հանկարծ ինձ համար Իգագինցևի ֆիլմը Լևիաֆանը նայեցի, որը շատ տարօրինակ բաներ մեջս բերեց, բայց հիացմունքս չէի կարող, որովհետև իսկապես սա այսօրվա կինոն շատ փոքր բյուջետով և մի ուրիշ բան ինձ համար շատ ոգևորեց, որովհետև մենք գիտենք մեր հայրենակցին Դիշդիշյանին, որը իր ամբողջ առաքելությունը, իր բիզնեսը կառուցում էր կոմերցիոն կինոյի վրա, և հրաշալի է, որ այսօր նայում ես նույն շարմը, այսինքն ես ու շարմը երևի անհամատեղելի և ինչ-որ բանա, դիսոնանսային բանը չէ, բայց ի զարմանս ինձ լուր ու մունջ այս մարդիկ ուրեմն առանց սցենարը կարդալու, առանց որևէ բանի, հանկարծ ես անում եմ այնտեղ ֆիլմ և հանկարծ Դիշդիշյանը, որը միշտ մեն սերիալներ, կոմերցիոն, ինչ-որ բաներ ու հանկարծ ոչ կոմերցիոն մի բան, այս տենդենսիան շատ դուր է գալիս, որովհետև սա արդեն բերում է մի բանի, որ ես միշտ հարցերի գալիս, լավ, բա որ Ֆելինին այսօր ապրեր, Կարլո Պոնցի չկա, ով պիտի ֆինանսավորեր, այսինքն այսօր Փարաջանով, Փելեշյան, Վիսկոնցի, Անտոնիոնի, Բերգման, այսինքն մեր շուկայում նրանք անելիք չունեին, բայց տեսեք, որ արդեն ձևավորվում է իսկական պրոդյուսերական դպրոց, որ այդ նույն պրոդյուսերները, որոնք տարիներ շարունակ կոմերցիոնի վրա էին, այսօր կարծես թե մի հատ հայացք են նետում, հասկանում են, որ մի բան էլ պիտի անես մնային արժեք ստեղծելու, մի ստվար հատվածի, որոնք հետ են ուզում, որոնք ծարավեն այդ իսկական կինոյին, այսպես, ես ավելի շատ եմ խոսում, քան դուք հարցեր տվեք։ Չէ, կարևորը, որ դուք իմ հարցի մեջ արդեն ունդա… Հա, ես այտենց բնավորություն ունեմ։ Հա, ասեցի շատ։ Մի հարցով 10 հարցի եմ պատասխանում, ամեցի։ Պարոն Ադրանյան, կդեր եք մի քիչ ավելի ես պրոգնոստիկ բաներ հարցնել, այ ինչ փառատոնի պիտի մասնակցի ֆիլմը կամ գուցե մասնակցելա, մի քանի խոսքեր եք ասել, կամ նկատ դիրեք նպատակ ունեք, բացի խոսքից իրանից։ Գիտեք, ես մի մեծ թերություն ունեմ, շատ մեծ թերություն ունեմ, ես չեմ զբաղվում հետո, ես իմ ֆիլմերի պրոդյուսերն եմ, բայց իմ ուժը ներում եմ միայն ծնունդի, ծնունդից հետո ես վատ հայր եմ, դաստիարակության չեմ գալիս, ճանապարհներ չեմ բացում մեր ստեղծածի համար, որովհետև ես մտածում եմ արդեն հաջորդ ֆիլմի մասին, ռեժիսորներ կան, որոնք 10 տարի մեկ են անում կինո, ինձ համար անհասկանալի է, մի ֆիլմ անում են ու 10 տարի զբաղվում են դրանով, դուրս նստած կոմպյուտերի առաջ, այս փառատոն, այն փառատոն, ազգային կինոկենտրոնը ինչ-որ մի տեղից լսել են, որ ներկայացրել Լոկարնոյի փառատոնին, Սորենտոյի փառատոնին և Սարայևը, բոլորն էլ կարծեմ A-class-ի շատ լավ փառատոններ են, ընդունվել է, չի ընդունվել, առ այսօր տեղյակել չեն, այս փառատոնը ինչպես միշտ Հարություն Խաչատրյանի ընկերն է, մի զանգով, Եգեն ջան, գտա՞ս ֆիլմը, իհարկե գտա՞, ոնց կարող ենք ես մերժել, և դրեցին միջազգային ուրեմն բանը, որտեղ նպատակը հետևյալն է, բնա որևէ մրցանակի ավակնություն չունենալով, որ գալիս են օտարներ և կարծում են, որ գոնե մեկ ֆիլմ պիտի լինի, որ նաև մեր ցավը, մեր մշակույթը այս մարդիկ ընկալել, թե ինչպես են ընկալել, չգիտեմ, ամենատպես երեկվա պրեմերային որ կար, ես զարմանալիորեն ուզմունքով, որտեղ լեփլեցում դահլիճ է, ես առավոտյան չեմ եղել, ժյուրին են նայում, դա ուղղակի դաստիարակության խնդիր է, ես չեկա, բայց ասում են էլի ժյուրիի ներկայությամբ, ծափահարություններով, բանով, ինչքանով ժյուրիին հարազատ կլինի այս թեման, Կոմիտասը, Եղևնը և այս կինոլեզուն, շատ դժվար է ասել, որտեղ ֆիլմ ընկալում են շատ տարբեր, երբ որ ինձ ասում են մասնագետներ, ասեմ չէ, այդպես չի, որտեղ Կիրիլ Ռազլոգովը ինձ համար, իսկապես նրա կարծիքը ինձ համար շատ բան է, երեկոյան հանդիպեցինք, ասեց մի ոչինչ բան հրավիրեց ваша կարծիքը, այդ Փելեշյանի կարծիքի մասին արդեն դուք գիտեք, այսինքն ինձ համար Փելեշյանի կարծիքը ոնց որ աստծո կարծիք լինի, հա, աստծո կարծիք լինի, և մենք իրար հետ ծանոթ չենք, և այդ իր ինտերվյուից հետո մենք մտերմացանք, ես գնացի իմ խոնարհումը բերեցի մի մարդու, որի դասագրքերով, ֆիլմերով
ես սովորել եմ, գիտի ուսանողը ինա եկավ մաստեր կլասի, այդ վարպետաց դասի ժամանակ, ես այս ենց չրած աշկերով նայում է այդ մեծությանը, որտեղ արդեն դիտել էին տրան մենքը, տարվա եղանակները, չգիտեմ սկիզբը, եւ այն եւ այսօր հանկարծ մի մարդ, որ ասում է հայ կինոյի ապագան դու ես, մի մարդ, որի հետ մենք հանդիպում ենք մերդ ըն մերդ եւ ասում է քեզ լավ նայի, դու կարևոր ես, այն ու Փարաջանովից հետո չգիտեմ բան, ինձ մտքով չէր անցնում, որտեղ ես սովոր եմ ավելի շատ, երբ ինձ մտրակում են, ինձ չգիտեմ քարկոծում են, նման խոսքերին ես վարժված չեմ, դրա համար բան եմ լինում։ Անցյալ տարի ինչու՞ չդրեց դիտյանը։ Պատրաստ էր, մտածում եք դիտնեմ, բայց դեռ ներկություններ կան, հիմա չեմ ուզում բան բասարկով զբաղվել, հա։ Երբ որ Հարութն ասեց, ասի, բայց դու իրավունք ստացել ես դնելու, որտեղ ֆիլմը ինչքան հասկացա արգելված է։ Հիմա դրա մասին չեմ ուզում խոսել, որտեղ մարդիկ կան, որոնց եթե այդ ունեն, տեսեք, Ամերիկայում ասացին մի հատ ինտերվյու ասա, որ այնտեղ արգելված է, գիտես, ինչ սկանդալ կլինի, բան ասի, ես սկանդալը ոչինչ չեմ ասի։ Որտեղ օրկեր որ արկել են ինձ վերջը մարդիկ են ճինովնիկներ են որոնց առաքելությունը դա է հարվեստագետի գործը անելն է իրենց գործը արկելելն է վախենալն է իրենց աթորի համար որտեղ ճինովնիկի ամբողջ բանը ինչ է վախ աթորը կորցնելու հարվեստագետը դա չէ մենք կորցնելու բան չունենք բացի մեր շղթաներից դրա համար ես երբևէ իմ դերանը չեմ բացի չեմ ասում միայն երեք ասացի որտեղ բժիշկներ էին նստած որոնք ես էլ փորձում եմ վերականգնել իմ առողջությունը, իսկապես այդ մեկ տարվա իմ ստրեսեր, այդ վիրավորանքը ես ինքնատիրով թռնում էի ու ասում էի հանկարծ ինֆարկտ չխփի, որտեղ երբևէ 60-ամյակ եւ ստեղծագործական կյանքի 40-ամյակ, ասեցին 60-ամյակը կարող եք չհարգել, բայց կյանքի ստեղծագործական 40-ամյակ, ես իմ կյանքը դրել եմ այս քաղաքին, ես այս քաղաքին կարծում եմ, որ քիչ բան չեմ տվել, 40-ից ավել, չգիտեմ, մրցանակներ, կոչումներ եւ այլն եւ այլն եւ հիմա դա ինձ համար բան չի, ինձ համար այս մրցանակը դա մատոր գորալն է, փառատոնները ինձ համար հաճելի է, լավ է, բայց ես հետևներից չեմ ընկնում, ես չեմ զբաղվում փառատոնային բանով, երևի ինչ-որ մի էտապ անցել է, այո, մի շրջան կար ինձ համար բաներ, փառատոններ գնում էի եւ բոլոր փառատոններից վերքահավաքի անում, դերում էի հաշիվը կործրած մրցանակներ, դիպլոմներ եւ այլն բան։ Այսօր ինձ համար ուրիշ արժեք։ Ինձ համար ամենակարևոր արժեքը, որ մեկը հետաքրքրվի, ֆինանսավորի եւ ես անամբեր եմ առաջին նկարահանման ուղով։ Դուք չեք ուզում խոսել, բայց անանալի մի հատ հաստատ, դա շատ կարևոր է։ Արքերանքը ձեզ համար հաստատ է։ Եվ այո։ Ոնա ի՞նչ է։ Ասած մեզ համար անհասկանալի է դա։ Դե այնտեղել է ասում, աշխատում է, շատ անհասկանալի շատ է դա։ Անհասկանալի իսկապես։ Ոնց մտավոր ենթադրությունում։ Դե, չգիտեմ, հավանաբար նրանք սպասում էին պատմական կոմիտաս, անատամ մի օրենքին, հանկարծ դու կոմիտասին ուրիշ կոնտեքստում ես փորձում դիտարկել ու հասկանալ, եթե կոմիտասը այսօր ապրեր, կխենթանար թե չէ։ Եվ երևի ինչ-որ բաներ կա, որ դրա համար ինչ-որ անհիմն, անհասկանալի տգետ մեղադրանքներ, հակապետական ֆիլմ, հակահայկական ֆիլմ, որոնք օֆիցիալ չեն հետարարվել։ Պարզապես եկել ինձ ասել, այս մարդու անունը հանի, շարից հեռու։ Ասի հանե, ում անունը հանեցի, գործից դուրս եկա, հանեցին իրենց։ Դա միստիկա է, որը միշտ ինձ հետ է։ Որտեվ ես իմ նղումներով, իմ ամեն ինչով այնքան ազնիվ եմ, իմ կյանքն եմ ապրել, նույն կերպ։ Ես կարող եմ լռել ուղղակի, լռել ոչինչ չասել ու բան։ Հետո, երբ որ անդեր անդատական ճիս գալիս էր, որտեղ այդ մի տարվա չէ, 9 ամիս էր, 9 ամիս, որտեղ ցուցադրումներ էր եւ այլն եւ այլն, եւ պիտի ասեմ շատ որոշակի առաքելության, միս էլ չենք աշխատել, ինչ որ աշխատել են Ղարաբաղ ուղարկել են զենքին կարել ուղարկել, այս հաշվեք որ չկա, բան, Ղարաբաղի պաշտպանության բանակին են ուղարկել եւ հպարտ էի, որտեղ բախտս բերեց, սրբազաններ ընդեղ Ղարաբաղի եւ իր ձեռամբ բոլոր հասույթը ցուցադրումների բան էին կան։ Պարամաունտի ցուցադրումները նվիրվեց 100-ը պատերազմի զոհերին, այսինքն մենք բան էին կանում այդ։ Սա էր, ու ինչ ասեմ, զարմանալի է, այսինքն մի պիտակ կպցրած իմ վրա, ու այդ 9 ամիս անընդհատ լսում էի, որ ասենք նույն պաշտոնյային ասում էին, բան ինչի նեղացին, ով, մենք ինքնա նեղացեն մեզանից։
Ինքնանեղացը երկրից գնացել է։ Ասի ոնց կարծում են բանը, հա, ես երկրից գնացել եմ, չէ, երկրից չեմ գնացել։ Երբեք չեմ գնա ու չեմ գնա, որտեղ գիտեք որ արդեն 25 տարի է իմ ընտանիքի այնտեղ ապրում, բայց երբեք իմ մտքով չանցա։ Ես մնացի մենակ իմ քաղաքի հետ, իմ ընկերների հետ, իմ մասնագիտության հետ։ Այդ առումով գուցե ես վատ ընտանիքի հայր եմ, շատերի տրադիցիոնն էս բանով, բայց ինչ ասեմ, ես մնացել եմ ու ես ինձ երջանիկ եմ զգում, որտեղ ես առաքելություն եմ կատարում։ Այսպես, այնպես որ թե ովքեր էին, ինչ էին, դուք շատ լավ գիտեք ովքեր էին, բայց շատ տարօրինակ էր։ Նոր մարդիկ նոր տարի էին դիմավորում, նոր տարվա գիշերը ինձ զանգում են շարմից ու ասում են, խնդրել են այս երկու երեք ազգանունները հանեք շարից օրը։ Բայց ես այդ մարդկանց շնորհակալություն եմ հայտնել, ֆինանսավորելու են նրանք։ Եվ հետո միանց սկսվեց շատ անհիմն ինչ-որ բան, մեր փողով մեր դեմ կինո ես արել, ինչ խոսարձություն է, հակապետականա, հակահայկականա, այսինքն մի բան կա, որը ինձ համար անհասկանալի, ասում եմ գող սիրտելով, ինչ է ձեր վրա վերցնում, ես երբևէ միտում չեմ ունեցել, կյանքում երբևէ ես քաղաքական թիմ չեմ արել, ինձ համար քաղաքական թիմը դա, մենք տեսել ենք մի շրջան կար, 70-ականների իտալական թիմը բան զբաղված է, ես քաղաքական կինո չեմ արել, ես իմ երկրի, իմ ժամանակի տարեգիրն եմ, բայց եթե դու տարեգիր ես ու փորձում ես ճշմարտությունն ասել, ուզես չուզես, այնտեղ խոսքում ա քաղաքական բաներ, որոնք դու միտումնավոր չես արում, սրանք շատ տարբեր բաներ են, քաղաքական կինոն ուրիշ է, եթե այստեղ կա քաղաքականություն, ուրիշ է, իսկ եթե ասենք, չգիտեմ, դեկանի կերպարը, դուք վերցնում եք ձեր վրա ու ասում եք բան, ես մտքովս չի անցա, դեկանի նախատիպը ես ունեի, մենք ունեինք մի պարտկոմ և դեր պատերական ինստիտուտից, ուրեմն այդ կերպարը միշտ ինձ հետ էր հիշում է մարդուն, որ սենց մեկն ասաց էր ինձ, շատ ոսլայած ամեն ինչ տեղը, բան, իր կաբինետը, իր, բայց չգիտես ինչի բան արեցին, իրանց վրա վերցրեցին ինչ-որ մարդիկ, այնտեղ ասենք խոսակցություն կա, որ նախարարը պաշտոն է, թե բան, ինչ-որ նախարարներ որոշեցին, որ ես իրանց նկատի ունեմ, բնա Հիսուսի աշակերտներ առանց պաշտոնի փոխեցին աշխարհը եւ աննվալը, այսինքն մի մարդ, որը իր վրա է վերջնում, ուրեմն ինքն ունի այդ բարդույթը, հասկանում եք, եւ ավելի շատ իրանք բանանեցին, եւ ի վերջո եղավ էլ ինչ որ եղավ, ում անունը հանեցի ծիտրերից, այդ մարդկանց, չգիտեմ, պաշտոնազուրկ արեցին կամ փոխեցին ուրիշ տեղեր եւ աննվալը, մեզ այդ մարդկանց չեմ ուզում ասել, որտեղ այդ մարդիկ ի վերջո ինձ հարազատ մարդիկ են, այդ մարդիկ նաեւ օգնել են ինձ ժամանակին։ Եվ այսօր էլ լրիկ իմ մտքում ես շնորհակալություն եմ հայտնում, որտեղ յուրաքանչյուր ես կյանքում իր առաքելություն ունի։ Մեկը պետք է անի, մեկը պետք է արգելի։ Ֆրանսիական մի ֆիլմ կար, չէ՞, ոստիկանն ու գողը։ Ասում եմ, գործը բանն է, փախնելն է, գործը քեզ հետ ապտնելն ու բռնելը։ Բայց ընկերներ են իրանք, բայց յուրաքանչյուր ես կյանքում իր ճանապարհն ունի։ Հիմա մեր ճանապարհը սա է դժվար, որովհետև զարմանալի է, որ երիտասարդ էի, ես դա չէի զգում, բայց երբ որ հետո կամաց-կամաց հասունանում ես, հասկանում ես մի շատ տարօրինակ բան, գործ անող մարդը, ստանդարտ մտածելակերպից դուրս մարդը, արվեստագետը, պոտենցիալ հանցագործը մեր քաղաքում, ինքը պետք է գա նստի այստեղ ու սկսի լրագրողներին, երբեմն շատ տարօրինակ լրագրողների, ուրեմն մեղադրանքների բաներն են, ես երբևէ չեմ որոնա, մի քանի ստամբուլցան նստած կողքս էր, որն էր մաեստրո ֆիլմի, դու ուշացեց, ասեց, այս տղայից դուշ ոնց որ թե ուղարկված է, պատվեր է կատարում, ընձուխտի բոյով, շակալի աչքերով, ինչ-որ մի հատ մեծ անհասկանալի մեկն էր, որը սպասում էր, որ բան ուներ, ու ասեց, պարոն Չալդրանյան, երբ եք դադարելու անել ֆիլմեր, որը ժողովրդին բոլորովին պետք չի, որտեղ բան էր, չհասկացար էլի մեզ բանը, ասի մի հատ էլ ասեք, ինքը անգիր կրկնեց նույն բառերը, մինչև ես փորձում էի պատասխանել, ինքը փախավ գնաց, արդեն իրավատվածը գրեց, իրան պետք էր ուղղակի հնչեցնել դա, իրան պետք էր հնչեցնել, հետո երկու-երեք ամիս անց հանկարծ տեսնում ինչ կոմպլիմենտներ է անում, հասկանում այդ կոմպլիմենտները, ինչ որ բան էր կինեմատոգրաֆիստների հավաքել բան, ասի տղա ջան, դու հիմա ինչ երկու հարցադրումով այդ ուզում ես ներողություն խնդրես, չեմ ներում քեզ, չեմ ներում, չգիտեմ, ասում դու այն տղան չես, որ ինձ ասում էի դադարի ֆիլմ անել, եթե ես իմանամ դա համընդհանուր կարծիքը կդադարեմ, բայց ջան, ես հենց մարդկանցից եմ շնորհակալություն ստանում, որ դա բանա, երեկ մի հրաշք գեղեցկու աղջիկ ձեռքս էր համբուրում, որտեղ շրջապատված է, ասում ես բեապարջ եմ, ասում եմ դուք երեկ ինչ չեք հիշում, բոլոր ձեր բրեներաներին ես գալիս եմ ձեր ձեռքը համբուրում եմ,
Ես երևի այդ տիպի մարդկանց համար եմ անում կինո։ Բնական է, չի կարող, չկա արվեստի մի տեսակ։ Եթե Շեքսպիրը, Շեքսպիրը ու մենք ամենտարով մարդկություն ընդունում, Տոլստոյը ոչինչ ասում է։ Այսինքն չի եղել մի բան, որը գոհացնի բոլորին։ Նույնիսկ կոմպյուտերը չի կարող դա ստեղծել։ Բայց երբեմն մենք շատ բան ենք, մեր տոլերանտությունը կորցնում ենք, եւ ես ամեն ինչ ագրեսիայի եւ հաշվեհարդարի է վերածվում, որին տարիների ընթացքում վարժվում ես ու ասում ես, որ ինձ ուզածը մեկն է։ Վատ հոտվածը քեզ պիտի հունիցանի ու դադարես։ Ես արդեն 7 տարի է չեմ կարդում, բայց ունեմ օգնական, որը կարդում է եւ հետո բան անում։ Ես միակ մարդն եմ, որը գիրք է տպել եւ վատ հոտվածները լավի հետ տպելը։ Այսինքն պատվի եմ արժանացնել, դա ունեմ բամբասան, բան, Էսկո Մենկո, որովհետեւ դա մեր ժամանակի տարեգրությունն է։ Ես խնդիր չունեմ, շատ լավ հասկանում եմ։ Փառահեղ վերաբերվում եմ առողջ, իսկական որ արվեստա կինո քննադատության, բայց այնքան անտարբեր եմ արդեն այդ բամբասանքներին ու բաներին, որտեղ Պուշկինից լավ ոչ մեկ չի ասում։ Խվալու իկլիվիտու պրիեմլի ռավնադուշնա, ինյաս պարիվոյ գնուպցա, որտեղ հիմարի ամբողջ առաքելությունն է, դա քեզ հունիցանի, քեզ բանանի, ոչ չպիտի կարդաս, չպիտի կարդաս և դու կգործնանաս, որտեղ նրա գործը դա է, ստեղծագործողի գործն էլ մեկ ուրիշը։ Չէ, ես այսօր չեմ ծավալվի, որովհետև դեռ խմորումների մեջ եմ, կարող եմ մի բան ասել, որ ես սենարը գրում եմ Անահիտ Աղասարյանի հետ, երկրորդ արդեն։ Հիմարվեստական ֆիլմ։ Այո, ես բնականաբար։ Անահիտ Աղասարյանի հետ մենք գրել ենք Քրմոյի ֆիլմի սենարը, և այսօր կարծում եմ շատ հասուն վիճակում Անահիտը, և շատ հասունացել է։ Եվ պիտի ասեմ, նաև միայն դա չի առիթը, բայց դրդապատճառը և հասունացման վերջնակետին 2015 թվականի ապրիլի 12-ին, երբ իմ տանը նստած, ես, որ ասեմ, շատ հաճախ եմ հպարտանում ինչ-որ մի երևույթով, մի մարդով, որ ոչ լավ, որ ես եմ հայ, դա լինում է, բայց երևի շատ վաղուց ես տենց հպարտություն չէի ապրել, տանը նստած, հեռուստատեսիա, TV-ով, նայում էի Վատիկանում, Ռոմի Պապի ձեռամբ, տիեզերական վարդապետ կարգելու այդ արարողությունը, որտեղ ներկա էին մեր երկու վեհապարները, երկրի նախագահն և այլն։ Ֆիլմի հավանաբար հասունացման հենց պահը դա էր, և չօգտագործել այս առիթը, կարծում եմ անթույլատրելի է։ Մի գաղտնիք կբացեմ, ֆիլմը սկսում է դոկումենտալ կադրերով, վերջանում է, սկսում է Վատիկանով, Ռոմի Պապով, վերջանում է Էլի Վատիկանով։ Արանքում այդ 1 ժամ 45 րոպեն մենք կտեղափոխվենք 13 դաշ, Նարեկացի, Նարեկավանք, այն շրջանը, երբ նա գրում էր Մատյան ողբերգության։ Պայմանական վերնագիրն է սցենարի Իխորոց սրտի։ Սա, մյուս բաները դեռ դժվար է, որտեղ մենք գրել ենք սցենարի, ոչ լիարժեք սցենարի հայտ, 35 էջանոց, ինքը վերջնական արդյունքում տինի 100 էջանոց, բայց պետք է հասկանանք մեզ ֆինանսավորում կա, չկա, որ մենք արդեն սկսենք աշխատել դրա վրա։ Շնորհակալություն, ցավոք սրտի, հաջորդ ասուլիսի ժամը թույլ չի տալիս մեզ շարունակել, բայց քանի որ դուք ասացիք, որ վարչապետի մոտ այցելել եք Միքայել Պողոսյանի հետ, միգուցե կարանենք, որ նա էլ այո, Միքայելի հետ արդեն մեր ճակատագիրը այսպես է, 40 տարուց ավել ընկերներ ենք, ընկերներ չենք, մենք այդ առիթը միշտ ասել ենք, որ ասեմ եղբայրը չէ, ընկերը չէ, միշտ ասում ենք, մենք ծնվել ենք նույն շապիկի մեջ տարբեր մայրերից, որ մեկս մյուսի խաչն է, և նա իմ կարիքն ունի, ես նրա կարիքն ունեմ, բայց նո այսպես է, երկու շատ տարբեր վառ անհատականություններ, որոնք նենց մի ճանապարհով երբեմն դժվար է գնալ, դրա համար մի ֆիլմ անում եմ իրա հետ, հետո հաջորդ ֆիլմը մենք կրված ենք, իրար հետ չենք խոսում և առանի վարում, հետո մեկ էլ նենց կյանքը բերում, մեզ նորից բան անում, հասկանում ենք, որ կարոտել ենք իրար, հիմա ես ֆիլմում գլխավոր դերում հուսամ, որտեղ շատ մեծ ոգևորություն կա, ոչ, Նարեկացին կլինի երկրորդ, այնտեղ կա Նարեկացու աշակերտը վանահայրը, այդ դերը նկատի ունեմ, Նարեկացու դերի համար տարբեր տեխնացուներ են առաջարկվում, ընդ ուտ միջև Ֆրանկո Ներոն, որտեղ Միքայելը մտերմացել է Իտալիայում հետը,
բայց որ դեր ֆիլմը որ սկսվի իհարկե իմ նախորդ ինչ-որ բաներ ասել դժվար է, բայց Միքայելի հետ այս ֆիլմում աշխատենք, հրաշալի, շատ դերասանական ֆիլմ պիտի լինի, հրաշալի, դե հայկական միջնադար, որ երբեմն կինոյում դեռ չի շոշափել։ Դե Կոմիտասին են մեծ համարձակություններ, բայց ամեն ֆիլմի հետ դու մի առողջություն կորցնում ես ու բան ես անում, հիմա էլ Կոմիտասից հետո, հաստորեն ստրեսերից բաներից հետո ես մի հիվանդություն եմ ձեռք բերել, որ ասում են ամուժելի է, նիվրոպաթի է։ Դե բայց ինչի՞ եմ սենց եկել, ես կոշի փակում չեմ կարող, չգիտեմ դիմաց ձմեռը ոնց պիտի լինի, բայց երեք կանչելի մի խումբ բժիշկներ, որոնք ես հետ փորձում են հասկանալ։ Հետո ասացին, որ Երևանում չեմ բուժում, պիտի Իսրայել գնաս եւ ամեն։ Մա շանտեղ չեմ դնում, բան այդտեղ չեմ դնում, որտեղ գործերը դուր չեն տալիս, այս ցավի մեջ բան կարող են բան անել։ Հիվանդությունները կգան, կգնան, ժամանակը պիտի ռացիոնալ օգտագործես, որտեղ մենք այն տարիքում ենք, որ ոչ մենք տարին, նույնիսկ ամիսն ամսը պիտի գործանալ։ Եթե գտնում ես, որ դու ծնվել ես ու այսօր ապրում ես Հայաստանում, կո հարազատներ ուրիշ երկրում, ուրեմն պիտի խնայես ժամանակը և կատարես քո առաքելությունը։ Սա է այն կենսաձևը, ապրելու ձևը։ Եվ վերջում պիտի ասեմ, որ իմ կյանքում առաջին իմ ամրոասուլիսն է, որ ես կամ բարի, առանց կծոցների, առանց ագրեսիայի, անցա, շնորհակալ եմ ձեզ։